Ինչպես եւ ենթադրվում էր, Վենեսուելայի նախագահ Նիկոլաս Մադուրոն երեք վերընտրվեց 6 տարի ժամկետով, արդյունքը հրապարակել է Վենեսուելայի կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիբիսա Լուչենան։ Նիկոլաս Մադուրո Մորոսը վաստակել է 5.823.728 քվե, Հենրի Խոսե Ֆալկոն Ֆուենտեսը 1.820.552, Խավիեր Բերտուչի Կարերոն 925.042 քվե։ Նախկինում ավտոբուսի վարորդ 55-ամյա Մադուրոն փոխարինել է վենեսուելական հեղափոխության առաջնորդ 2013 թվականին Սկեղից մահացած Ուգո Չավեսին։ Արևմուտքը կարող է նոր պատժամիջոցներով արձագանքել Մադուրոյի ընտրությանը, չնայած այն հանգամանքին, որ սոցիալիստների ղեկավարած Վենեսուելան առանց այն էլ ծանրագույն տնտեսական ճգնաժամի վիճակում է։ Ընդդիմությունը հայտարարել է, որ չի ճանաչի ահաբեկումների, խոսքի եւ հավաքների ազատության աղաղակող սահմանափակումների, վարչական լծակների, համատարած կիրառման եւ ընտրակեղծիքի պայմաններում անցկացվող ընտրությունների արդյունքները։ Նախագահական ընտրությունները պետք է տեղի ունենան այս տարվա դեկտեմբերին, սակայն Մադուրոյի առաջնորդությամբ ընտրված ազգային սահմանադիր ժողովի որոշմամբ քվեարկության օրը ընտրվել է մայիսի 20-ը։ En tal circunstancia es obligatorio para nosotros denunciar Այս հանգամանքներում մենք պարտավոր ենք դատապարտել գրավոր պայմանավորվածության խախտումը, հետևաբար մենք չենք ճանաչում այս ընտրությունների արդյունքը։ Վենեսուելային անհրաժեշտ են նոր ընտրություններ։ Como cierto Como realizado, para nosotros no hubo elecciones. Ինքը Մադուրոն շատ գոհ է ընտրությունների արդյունքից։ Gracias. Շնորհակալ եմ այդ ագրեսիան եւ սղտերը դիմագրավելու համար։ Շնորհակալ եմ, որ ինձ Վենեսուելայի Բոլիվարյան Հանրապետության նախագահից միացաք 2019-25 թվականների ժամանակաշրջանի համար։ Շնորհակալ եմ Վենեսուելայի իմ սիրելի ժողովուրդ։ Ռուսաստանը ճանաչել է Վենեսուելայի ընտրությունների արդյունքը, Չինաստանը հայտարարել է, որ պետք է հարգել Վենեսուելայի ժողովրդի ընտրությունը։ Միացյալ Նահանգները, Եվրամիությունը, Հարավամերիկյան 14 պետություններ դատապարտել են այդ ընտրությունները։